Vor mesi chezastrați în zorile tobutiu și noresc seamenea înțănați cuți.
Անցելուն եւ այժմս սեփարաչակային քրկեսե վաստատես համին են գործս Փարիզ եւ հանգուցես քեզի հանդերս յագյանս ամեն Ազանես ծերս ծես մատասիրնաս բաց եւ տոքես ամենը հանցանս ծեր Դացի ժամանակ ավաշխարելոյ ու գործելով Փարիզ ուղես ծես արաչկե յագյանս շնորհսի փոխվին Զորնի եւ որմաս եւ ապար կավին յանս Շեշիլ ես ասում ես արաչյան մա կարին ասում Շալի չի գաչյան մա որ քույն ասում ծո Մտեք հրաչին օրացնությությամ, ծանի ուղջին այլ էր ասված մեր։ Նարայուս մեզ եմ ոչ մեկյակ, մեր ոչ մեր ժողովորդ եմ հասմ առատին օրակ։ Մտեք ուչունս նորան ոստվանությամ, եմ որդությամ իր արդես նորակ։ Ոստվան եմ էրուկյակ, եմ արնեցեք զանում սորակ։ Հացվեր հավիդյան եմ Oven e paravolen. Եմ ձեր բարության եմ ծոծություն եւ սպաս, ընթոր եւ ցեփո։ Այժմ եմ միշտ եւ ամիջան սամի դիցամ եմ մեղա։ Մոդից առաջի սրան մասուարս բաց, որ ախար մեզ մարմությունի։ Հաջան սպաս, եւիա բանս կդաստանի մոս, աշքե որ ոչի սուրբի մաթով եղավորեն են քավորեն բրգյասիս։ Tu hast Gott, so so ich im Jes, in Tim als was ist, in Tim du dum Pnag ist, in der Zischnam Goymo. Arakya der Zischko ewe Tischpar und Kinkos, in Arash Portetien hinz, Devan Sens ist, in Iaren Sub, Jevi Hardesko. Vadicha, Chiste, Hallo, Asdo, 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 Աստված, Աստվածին, Աստծո դու դու մեզ ասել, դամաթե ովես ես, Հուսա Աստված, ովս Հովանյան մա, Բգիչ ես ասի մոց Աստված է, Հարկոր, եվ ատվոր, եվ ատվոր, Սրպոր, Աշմեր միշ հապգյանը սապրնից ամեն, Եվ ես խաբուչան ես եղաչ ես ու, ոն ես ուպ սատական ասպած, ես հայդյան յոսի Քրիստոսի, բաշանիրա ես մենց պատեք ոչ ես պապանուչան, եվ ինհեց եք ես ոգեպոս, ամնակալ դյասված մեր գեծո եվ ոմյա։ Իհարգի սրբության եվ իդեն ոչ ես պարապանուչան, Քրիստոգած բնակարանիս երբարդկան կավարանիս, Արաչի աստված ընկալ եր պայցարացի ասուրբ նշանահացս եմ սուրբ դրմուս։ Հոնարի ալ երգվիմ ենք եմ պախանը, ըս սուրբ եմ սրաշարի եմ սաղտով, ըս առությում կորդեր եմ պարավորեն։ Եվ չեզ եմ տեղնային զորսում մարության եմ զորսում եմ սպաս, ընկոր եմ ընկոր
թակավորությունն հոր եմորդվո, եմոքույն սրպո, աշմ եմ միշտ եմ ավիդյան սավիդ եմ իմց ամեր։ Միացին մորդի եմ հանդասված եմ ակայությություն, որաց կարել կարդնած իմ սրծով ու ասկոտասեն, եմ միշտ ուսեն։ Amen.
ժամանակներ մի դիքան, որով հերև մարդիկ մի դիթարնան անցնասեր, թրամապաշտ, ամպարդավան, հբարդ, հայ հոյիչ, ձնողներուն անհնազան, ապերախ, սուրպությունները ոտնակոխով, թմարդի, անգուտ, չարախոս, անհանդուրժող, դաժան, պարիին թշնամի, մատնիչ, անպատկար, գորոզ, և ավերի հեշտան կսիրող կան զասված։ Երևու թաբես ասվածաբաշտ են անոք, բայց խորքին մեջ չեն հավադար ասված պաշտության զորության։ Իսկ ուշացիր անոնց մեջ կան նաև այն միսիններ, որոնք դունե դուն կմտնեն և իրենց մով գհրապորեն մեղքերով ձանրաբերնված ու զանազան ցանգությունները բռնված թե վապարոգիները, որոնք կուզեն ամեն բան գիտնալ, բայց երբեք ճշմարիտ գիտության չեն հասնիլ։ Այսպես ինչպես Յանես և Յամփերս մոգերը Մովսեսի հագարագեցան, միտքով ապագանած և հավատքով սնանք այս մարդիկնալ ճշմարտության կհագարագին, բայց իրենց հաջողությունը երկար չի դեղեր, որովհետև իրենց անմոթությունը շուտով հայտնի պիտի լինի բոլորին, ճիշտ ինչպես ան երկուքինը եղավ. Փայստուն գարչած մնա իմ ուսուցումիս, գիանքի օրինակիս, հոժարությանս, հավատքիս, համբերատարությանս, սիրուս և հարադեվությանս, որոնք ցուցաբերեցի նույնիսկ հալածանքներուս ու չարչարանքներուս մեջ։ Գիտես թե ինչ վարահեցավ ինձի Անիոքի, Իկոնիոնի և Լիստրայի մեջ, թե ինչպիսի հալածանքներ գրեցի և այդ հոլորեն դերեզիս ազատեց։ Նույնպես, բոլոր անոնք, որոնք կուզեն աստվածապաշտությամբ Քրիստոս Հիսուսի միացած ապրիլ, անպայման հալածանքներ ուղդի ենթարկվին։ Ամեն։ From Paul's second letter to Timothy. But mark this, there will be terrible times in the last days. People will be lovers of themselves, lovers of money, boastful, proud, abusive, disobedient to their parents, ungrateful, unholy, without love, unforgiving, slanderous, without self-control, brutal, not lovers of the good, treacherous, rash, conceited, lovers of pleasure rather than lovers of God, having a form of godliness but denying its power, have nothing to do with them.
They are the kind who worm their ways into homes and gain control over weak-willed women, who are loaded down with sins and are swayed by all kinds of evil desires, always learning but never able to acknowledge the truth. Just as Jannes and Jambres opposed Moses, so also these men opposed the truth. Men of depraved minds, who, as far as the faith is concerned, are rejected. But they will not get very far, because, as in the case of those men, their folly will be clear to everyone. You, however, know all about my teaching, my way of life, my purpose, faith, patience, love, endurance, persecutions, sufferings. What kinds of things happened to me in Antioch, Iconium, and Lystra, the persecutions I endured. Yet the Lord rescued me from all of them. In fact, everyone who wants to live a godly life in Christ Jesus will be persecuted. Amen. Alleluia. Hat hem nic jednoca udel,
ասեց Սուսան Հիսուս, ամեն, ամեն, ասեմ ձեզ, եթե ոչ Մովսես ել, ձեզ ըստացն հեգնից ճշմարիտ, հայրն իմ տացել, ձեզ ըստացն հեգնից ճշմարիտ, ծիհաց հասցո է, որ իչանե հեգնից, գյանց տա աշխարի, ասեց նա, Դեւ, համինայն ժամ դու մեզ, ըստացն ձայն, ասեց Սուսա Հիսուս, ես եմ հաց ընկերած, որ ծա այս, ոչ քաղցից է, եվ որ հավատա այս, ոչ եպեք ճավացի, այն ասացից ես, եթե դեսեք զից, եվ ոչ հավատայ, զամենայն ծոտա ինձ հայր, այս եգեց է, եվ որ կալ այս, ոչ հանից ադակս, Զի իչե հես հեպնից, ոչ զի ըսկամս իմ այից, այն ըսկամս այն ույիկ, ոչ ավակյացն զիս։ Ես պատկանելով սրբ քո երկչանը եւ մի աստվածության
Horie vor tvoje vokuj serpo, až mě pištěla vidjas, aby tenica mě. Oh,
Oh,
աստվածային սրբարար զորությունն հոր եւ օրքո եւ օգուն սրբո երեցյալ ձեզ ընդամեն ես նյոր
Thank you.
Yeah, Paul, Joe.
Când de ce ce am cerut, deci nu am arte, ira pe scubahe ce a avat că. Și le dau dat și am mers, ar întreaga în barda ore, ca nimă am mis ar cam măcânderi la și mele, ai la pe scârna, am gat și n-am ganat. Ai pe sau martir, masnavora par Cristoian martir, barda ore hagea când mele ir nerașcare, iar haga gâșnelu te vor ca în gâbaie ir havatcă. Agar vor gâbântuvite așcare de sen avelin Cristoianeren după aganea. Cristoane iutiunu ir agan cheam meci când hance. Cristoane iutiunu ardachim batker mâce ce vagan ce, ai hochii gronte, sârdove, vor havadațială ira ru havadațială gâtarna, Եվ եթե չկան ներքին առաքինություններ, արտաքին երևույթները չեն գտնար փրկել քրիստոնյայի այն դիմացությունը, զոր ունենալ դուբնթեն ոմանք, մարդ մգտվելով քրիստոնյա թարսար չլ դարանպայման, որովհետև պետք է հաղորդվիր Աստուծո հետ, որ հոգի է։ Մեր նախտիկները շատ ասկծած էին այդ հոգին ու կալած էին անոր ուղի է, սիրելի հավատացյան դեր, այս շապատ առաջավորած պախն էր, որ բարդավոր էին կննել մեր անցերը, տեսնողը համար թե երավես կվահենք մեր ավատքը, նաև հրավեր մնե ուղված մեզ մեր յուրաքանչյուրին մեր անցերը ընձայելու Աստուծով։ Երեք հայաստանյացի հյուրեցին նաև Դոնեց Ցուցակիս զորավարին դոնը, Ցուցակիս զորավորի դոնին նախորդողը և ուշապին օրենք սկսի առաջավորած պախը, որ հատուկ էր միայն առաքերական եկեղեցին և գտեվել հինգոր։ Այս տարի Ցուցակիս զորավորի դոնը կան հանդիպեցավ 13 Պետրվարին, որ 3 էր, առաջավորած պախքեն ալը սկսած էր 7 Պետրվարին։ Սուրքի կորնուսավորիչ խոր վիրաբեն երդիլին ընդո հրաշկով կացի եգած տրտած տակավորին, հայոց մեզամեցներուն եմ ապոտ ճողովորդին նախ կան մգրդելը 65 որ շարնակը կարուզել Քրիստոսի վարտաբերությունը, որ մեհելո բատվիրեց 5 որ ավաշխարել բայացողության։ Այսինք օրերուն ժողովուրդ իր թագավորին հետ ոչ միայն ինքս-ինքս զրկացել կերակուրներեն, այն ինչպես պետք է հոգևոր խիստ պայուսողության, մեծապես կզրճար իր նախքին հետանոսական անպարոյյանքի բոլոր մեղքերն համար։ Ամեն տեսակ օրինզանցություններու համար, մանավանց հայոց թագավորը դրդատ և մեծամեսները, որոնք Քրիստոսի հավատքի պատճառով Սուրբ Գոր Լուսավորիչը բազմաթիվ տանչանքներում, չարչարանքներում ենթարկել հետո, օձերով լեցուն և մութ խավար խոր փոսը վիրապն էին թողած, իսկ Պրիցիմյան բույսերը չարչարվելով սպանդած։ Ահավասիկ, այս պարմեններու ներքև հաստատվեցավ առաջավորած պահը կամ առաջավոր հայարակերական եկեղեցու առաջին պահը, որով կպասադրվի իրանները առաջավորած։ Առաջավորած պահը գարանտիվի մեծ պարգերի երեկև Սուրցալի տոնեն 10 շապատ առաջվան։ Առաջավորած պահը գտտեղ է հինգոր երկու շապտոր է մինչև ուրպատ, որ ներավյալիս շապատրոհայ առակերագերի առաջավորած պահը հաջախ կոչվի Սուրբ Սարգիս զորավարի պահ, սակայն նախընտրելի է կորզածել պահին փուն իսկական անունը, քանի որ առաջավորած պահը Սուրբ Սարգիսի դոնին հետ ոչ մեկ կապ ունի, ուստի առաջավորած պահին հաստատման պատճառը բոլորովին դարբեր է, ինչպես իշտեցավ նախարես։ Ո՞վ է Սուրբ Սարգիս։ Սուրբ Սարգիս թարցած է հայ ժողովրդի ամենամեծ ժողովրդական դյուն շահած
Gevşat silvat sürperem medir. Mezip zanır patmın günleri o. Amustut yan teknatı yerlasa tahçikleri yevdiğaneru arınçut yan. O ver sürpsar kesiye mümkü ayı yiretin gıyışada gezin hadı gorumlu. Sürpsar kes, kromeya gam para giz ona var neren miner. Tentatrı yuvar, yere kayı vets yere kayı yerisini yut bitir. Mezim Konstantinosi, gastutken şamanak, kapatok yatsın azı. Hamuzumu o avatkov Kriston ya zora var sakiz. Mezin Konstantinosi Kristoni yutken amte tragan geç vatsken kaçalarlar o. Bu karozer u zavale Kristoni yutken kırmaya dan pana gimeç. Konstantinosi mahenedo kromi haçor kaysı Julianos. Pohets Kristonianero amte nakkin tragan kağagadan utun. Եվ սկսավ թարձյալ հաղորդակներում։ Քրիստոնյա զորավոր, զորավար Սարգիս մեծ դժվարություններում ապրեցավ և որոշեց իր որդի Մարդինոսի հետ երգիրեն հեռանալ ու մեկնիլ դեպի Հայաստան և զարայ հետ մեծ ընդրտատ թագավորի Թոր Դիրան թագավորի։ Մինչ այդ Ջուլիանոս կայսրը իր զորքերով ասաց երարավելյան երգիրներ։ Հետևաբար հայոց արքան իր երկիրը հարձակումի մտանկեն ձեռք պահելու համար Սուրբսարգիսին հանձնարարեց, որ Վասկաստան անցնի ու ծառայի Պարսիր Արկաշահովին։ Արկաշահով սիրով ընդունեց Սուրբսարգիսը և որդին Մարդիրոսը, և Սուրբսարգիսը նշանակեց զորքերու հրամանատար Սուրբսարգիս իր բարեբաշտ վարկով Ձիգնի վրա ձեր Աստուծո։ Եվ հոնալու գշարունակե Քրիստոնյա հարեկերությունը քարոզել ու տարածել։ Պարսիկ արքան Սուրբսարգիսին ու Մարդիրոսին ու հրամայ է երբրմակ հել չասպասներու ու գրագին։ Սուրբսարգիս կմերժե Պարսիկ արքայի այս տետրնսական պահանջները ու արքայական հրամանը, այսինքն ուրքերու ու գրագի պաշտերը։ Անգմնա իր Քրիստոնյա հավատքի մեջ։ Այս պատճառով 365 թվականին նախ իր որդին Մարդիրոս ապավեց զինքը և իր հետ իրեն հավատարին 14 կաչ սիմվորներ մահվան կթադավարտվին և հանուն Քրիստոնեության հավատքի կնհատակվին։ Կլխատման վայրը Սուրբսարգիս կամոթ է, որ իր անունը իշպի ուխտով ու Սուրբ Պատրակով։ Այս պատճառով հայ եկեղեցին սիրով բարեխոս և երիտասարդներով հովանավոր Սուրբ Սարգիսը գիշատակե ամեն դարի փետրվարի մեջ։ Սուրբ Պատրակ պատուսումով և երիտասարդներով օգնության գարկի կատարումով Սուրբ Սարգիս իդոն անվադար։ Միևնույն դեռ անվանակոչության դոնն է Սարգիս, Մարդիրոս, Մարդիկ, Սատո, Սեմ անունը գրողներում, որոնք պորուն ոլ գշնարավոր ենք անունով դին առող չապին։ Նաև վավը և մշակտի դիարում տարաչ է, դոն կարասնորյա կալստյան Քրիստոսի դաջարը։ Դիարում տարաչ պարում զատումով կրապվար պարմն է, որ գազմոված է դիարն և ընտարաչ պարել է, կնշանագե դիրոչ ընտարաչ ելդեր, դերը թիմավորել։ Դեռ տարաչի մեր ժողովրդի լեզվով կոչվի նաև դերնտես, դրնտես։ Այս տոնը մեր ժողովրդի գոմ է ամենասիրված տոները մեկն է։ Քանզի այս տոնը իր մեջ կխտացնը թե քրիստոնեական և հետարոսական զույգ տոներ։ Քրիստոնեական է, որովհետև քարասնորյա Քալստյան Քրիստոսի դաջարն դեռ տարաչ, դոնն է անմիան ժամանակ հետարոսական է։ Քանզի գրագիչ Աստված է մի հրդան հիրը, որ նախաքրիստոնեական շրջանի պաշտերի է, վերստին դիշատակվի դիարընթարաչի օրը կրավարության համացային հին գդակարանի սահմանված կանոններով ամեն ընտանիքի անդրանիք առուզ ավակ պետք է 40 օր ետ տաջար տարվեր Աստուծոն նվիրվելու։ Նույն օրինապահությամբ Քրիստոսի մայրը, մայրամ
եւ երանելի հոգսեր Հիսուս մանուկի ձունուն տեն 40 օրեր ետ զայն գտանին դաջարաստու ձոլն միրելու։ Դաջարին մեջ կար Սիմյոն անունով ձերումի արդար ասպածաբաշ անցմը, որ դիրոչ օձյանին կսպասեր, եւ դիրոչ կուրգությունը դուրս առ։ Սիմյոն ձերունին կրգելով մանուկ Քրիստոսը զայն մնձայապերը դաջար եւ գորդները զասպած։ Քրիստոսի 40 օրյա դաջարն զայմանդոնը անշար դոմ մնի եւ կուգադարվի ամեն տարի փետրվար 14-ին անփոփոխ կերպով եւ սկիզբ է նաեւ մեծ պարկի։ Այսօրները եկեղեցու կանոններուն համաձայն հավատացյալ ծնողներ իրենց 40 օրյա նորածին մանուկը կբերեն եկեղեցի քահանային կողմ Աստուծո երկրպագության համար, որում հարցականքն է Քրիստոսի 40 օրյա դաջարն զայման դիարընթացը։ Միևնույն ատեն ամենագոչության դոնն է մեր բոլոր Սիմյոն, Ձերուն, Հրաչ, Հրաչուհի, Հրան, Հրանտուհի, Հրայ, Փայլակ, Կայձակ, շատ անունու գրողներուն, որոնք բոլորն ալուկ շնորհավոր ենք։ Շիրելի ժողովուրդ մեր, այս տոնական օրերը պատեհ արիք մնե, որ մեր հարաբերությունը վերամշակենք Աստուծո հետ։ Մենք մեր անձերը ինքնակնություն ենթարկելով, որպեսզի մենք մեզ ճանչնալով սրբագյաց կյանք մվարենք, հզոր եւ արմենագալ Աստուծո ներկայությամբ։ Եկեք այսօր փորձենք ավելի չերմահոտել, միացնենք մեր ահոտները եւ միապարագան սիրով ու միապարագան ոգիով արավորենք ամենասուրբ երրորդությունը, այժմ եւ միշտ եւ ամենայն սավիդերից, ամեն։ Եվ բուրնես համարցալաց այն պարպանալ պարալս պերանս մեր, կարտալս կեզ երկավորութ այդ եվ կեր եվ ասեր։
իշխանություն եւ պատիվ այս միշտ եւ ամիդյալ սավիդենից
Մեզի համար հաշտության միջնորդ և բարեխոս եղիր Աստծո միասին որդի Յուսուփով։
Եվ քեզի դարված իշխանությամբ մեզ մեր մեղքերում գաղափներն արձակել գաղաչեն։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Թող ողորմի ձեզի մարդասերն Աստված եւ ներում շնորհեն ձեր բոլոր հանցանքներում, խոստովանածներուն եւ մորցածներուն համար։ Եվ ես քանական իշխանության ղարքովս եւ Աստվածային հրամանով, թե այն որ գարցագեք երկրի վրա թող արձակված լա երկինքի մեջ, միևնույն խոսքով գարցակեմ ձեզ մտածումով, խոսքով ու գործքով ձեր կատարած բոլոր մեղքերուն, օր եւ որդու Սուրբ Հոգու անունով, եւ դարձյալ կհանձնեմ ձեզ Սուրբ Եկեղեցու խորհուրդներուն, որպեսզի ինչ բարի որ գործեք, ձեզի բարի գործություն եւ փառք լա հանդերձյալ կյանքին մեջ։ Amen.
Oh,
Arahankis եւ օրհնություն եւ մեզ մեավորած շնորհիա սկավություն եւ ստողություն հանցնած եւ եւս խաղաղությանս աղաչեսուկ բազմ հագուցալ հոգոց նաղաչեսուկ սպեգեջն մեր Քրիստոս Քրիստոս անտածն տասսե եւ ես մեջ նույն օրհնությանյո ամնագալ հաստատ մեգեցո եւ օմյա դեր օրմյա դեր օրմյա դեր օրմյա Քրիստոս որդի աստուծանախագահ եւ բարեկոտ կթա քարաչական սիրոմդ յոկի սանկցիալ ծառայիցկոց եւ մանավանդ ոքի սանկցելոցը Պարտի Տեր Մոսեսյանի Արշակ Մոսեսյանի Սրբուի Դեմիրճյանի Արտին Դեմիրճյանի Քեոր Պիզան Թագոբ եւ Արաքսի Դեմիրճյաններու եւ ամայն Դեմիրճյանի եւ Խաչիկյան Քերտաստաններու միջեցելոց ծառայեցին եւ ախախտյացին կոչ Հիշյալ նոցադերավոր մեծիկալստյան արքայի կյանքո, առարժանի մորմության, կավոտյանի և տողոտյան մեղաց, տասավար յալբայց առացողնսին ուսկաճակով միան թասում, ծիտի եստեր և առարիճան մերեցում, տադավոր գենտանիաց և մերելոց, և կեզ վայլը պարգ իշխանություն և բադի, այժմ և միշտ եղավիկյան սավիդերի ինձ ամեն։ Օրդնյա դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, այր մեր, որ եմ գինը սերսուկ երեցյան քո, Եգեսի արքայություն քո, երեցին գամ քո, որպես է գինս եվ էպրի, ըս հաս մեր անաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ բարգիս մեր, որպես և մեկ թողում մերոս պարտաբանած, և մի դանի ըս մեզ փորձություն այլ կրտյած մեզ սարե, իկոյ արքայություն և զորություն և պար կարիտյան ծամեն։ Սիրելի հավատացյալներ, այսօր երկու զույգ եկեղեցական տոներ համընկել են։ Երեք Սուրբ Սարգիս սորավարի տոներ, իսկ վաղը դիառընդառաջի Մանուկ Հիսուսի, 40-օրյա Մանուկ Հիսուսի տաճար ընդայման։ Եվ այս տոների առիթով, դիառընդառաջի տոնի առիթով, սովորաբար ըստ ընկալյալ ավանդության կկատարենք նորապսակ զույգերի օրդություն, իսկ Սուրբ Սարգսի տոնին նվիրված նաև գեղեցիկ ավանդություն կա, որ երիտասարդներու օր է հրճակված և կկատարենք երիտասարդներու օրդություն, ինչպես նաև Սուրբ Սարգսի իր որդի Մարտիրոսի և իր հետ նահատակված զինվորների անունները, գրողների անունները։ Հետևաբար այժմ կհրավիրեմ, որպեսզի առջև գան բոլոր նորապսակ զույգերը, ովքեր որ իրենց նորապսակը համարեն, վստահ եմ պետք է լա եկեղեցում։ Ջորջ։ Եվ երիտասարդները, առջև եկեք։ Նշանված զույգեր եթե կան, առջև եկեք։ Եվ նաև Սարգիս, Սաքով, Մարտիրոս, Մարթին, Սերժ անունները, գրողները, խնդրեմ առջև եկեք։ Եկեք, եկեք, առջև եկեք։ Այս կողմերը առեք ձեր ձեռքը։ Նորապսակներ, ովքեր որ վերջի քանի տարիներուն ամուսնացած են կամ իրենց տեղ երիտասարդ նորապսակը դարձել են երիտասարդներ, հրավեցեք։ Լսեք դիպո մոդելը, դրա մոդեցենք ես ու այկիչ մոդեցենք, որ միսի երիտասարդներն ակտան։ Այժմ կկատարենք մասնավոր հավաքական օրդություն, աղոթք, այնուհետև կհետևեք մեզ, թափորով գելենք դուրս եկեղեցվո բակում, որ կկատարենք անդաստան, այնուհետև դիառընթարաչի ավանդական խարույկը պիտի վարենք։ Եկեք, չի գիտ արջև եկեք, մոտ եկեք, որորդություն ստանաք, մոտ եկեք, Սարգիսներ, ուր եք։ Արջև եկեք, Սարգիսներ։ Մեծ և բտիկ սպստիկ Սարգիսներ, արջև եկեք։ Եվ ես խաղաղության ես աղաչեսրու կնգայացո եւ հոմյա Օրհնություն եւ պար քորի մոտ քորի ոքնեսը քո այդ մի եմ ես եվ ավիտյան սարիսնից ամեն։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ասված մեր, ուն ամենազոր եւ ստերջիցը փոլոր առարազներու,
Tun vor Efen hoch vertsnelov sezetir martun ku batirov yev manutyam. Yev anor hasadetir yeranagan krafti mech. Aru yek sezetir nran aselov. Ajetsek bazmatsek lutsek yekire yev iretsek tran. Yev azin gavatsek kezder orne noravsak asvikere ինչպես օրնեցիր մեր նախահայրերում ու նախահամայրերում, որը դեր տուն անոնց կանչեցիր արժանացնելու ու քաղցր օրհնությանը և անոնց գլուխները զարդարեցիր բատվական քարերու բսակներով, որպես իրենց կյանքի ընթացքին ընլան անարատ միմյանց սիրեն հոգևոր սիրով և ապրին միապան ու համերաշ, այժմ և միշտ և հավիտյան սարդենց ամեն խաղաղություն ամենեցուն Աստծո երկիր բարեկեցություն։ Ձեր Աստված ամենակալ, արարիչ, երկնքի և երկրի, խոնարհելով մեր անձերը քո առջևդ կխնդրենք քեզ և կհայցենք քո առատ լրջությունդ, անցնելով մեր աղաչանքներում և բարեխոսությամբ սրբույն Սարգսի զորավարին, քո առատ ողորմությունդ բարգևի բոլոր հավատացյալներուն, մանավանդ այս երիտասարդ տղաներուն և աղջիկներուն, Եվ Սարգիս և Մարտիրոս անունը գրողներուն, որոնք բարգեշտ բարքով առաքինի գործերով կցանկան ստանալ քո հայրական սուրբ որդությունը մեր ձեռքով, որպես իրենք ևս քեզ ելան հաճելի և բարևաստակ մարդիկ, ողորմած և մարդասեր դեր, քո անչափ բարերար կամքով օրհնիր այժմ այս նորաբսակ զույգերը, երիտասարդները և Սարգիս և Մարտիրոս անուն գրողները, Առաջնորդելով անոնց բարի գործերի և առաքինասեր վարքի, որպեսի միշտ փառավորեն քեզ, որդուդ և սուրբ հոգուդ հետ միասին այժմ և միշտ և հավիտյանս ավիդենից ամեն։ Սուրբ հաճիվս աչեսցու կզդեր, զի սոված բրգեսցես մեզի մեռած, և գեցուցե շնորհիվ ողորմության իրով, ամենագալ Տեր Աստված մեր, գեցողիվ ողորմիան։ Բախվանի Չեուի շաբաթացերով Քրիստոս Աստված մեր, Բախյա, Բախմանյա և որդյա բոլոր անոնց, որոնք կգրեն Սարգիս, Մարտիրոս, Սակո և այլ անուններ սուրբերուր։ Ընդովանյա սուրբ և բարգվական խաչիվրքով խաղաղության, կրգյա, ազատյա, հերևերի և աներևի թշնամուի և փորձությանց, արժանավորյա, կողության փառավոր ես քեզ ընդհոր և սրբողոքույն, այժմ և միշտ և հավիտյան հավիտենի ամենօրեն։ Աստված օրհնի ձեզ։ Շնորհավորենք, այժմ մեզի հետևեք, թափորով պիտի ելենք դուրս, անդաստանանենք և խարույկը վարենք։ Մեջտեղը բացեք, մեջտեղը բացեք, հետո մերին ետևեն ընկակ, կմնայք։ Oh.
Oh.
Սիրելիներ, մոտեցեք, այսպես մոտեցեք, զայրերը մի երակ, մոտեցեք, please come closer to the bonfire, everybody is here, we are celebrating here, not over the door, next to the door, please come closer. Մոտեցեք, սիրելիներ, հաջիս, գրագի մոտեցեք. Ժամանակ սիրելիներ, ինչպես որ դեսնեք, ACY-ը անուշեղենի սեղան պատրաստած է fundraiser-ի համար։ Եթե կփոփակի եկեք քաչալերեցեք մեր երդասարտներուն, բոլորիս համար է, համայն անուշեղեններ կան եւ աղեղեններ կան։ Քաչալերենք երդասարտներուն, որ միշտ դեսնեն իրենց հոս, նույնպես առ անշուշտ սուրճեր ունենք։ Մոտեցեք եւ քաչալերեցեք աջից։ Սեցին ամենարաշ դեմ օրալի մի սաղկեր։ Դերակ սաղկեր ենք, ալել չեն։ Եվ
Երդասարդներ, մոտեցեք եւ ցատկեցեք, please, young people, come closer and jump over the fire, please. Երդասարդներ, մոտեցեք, գրանցեք ճայրը. Բարոմետրը ցատկեք. Recycle teenagers. Haide, haide, mă lăsec! Aram, Ida, ce-ți găspasec, haide! Haide! Yeah.
Anna. Adrian che si ama che sta sento il gol. Dichino Adrian che potere. Sirene di casa per voce serani con che da Ciccio Pacico che sta serano lì. Ciccio, Ciccio Pacico. Azi Sporecek Kaçalarecek 7 asat yorum. Nasıl gelir yapmayın? Haber içeri. Sporecek. Haydi Sporecek. Sporecek Kaçalarecek. Please everybody let us support our YSYM members. Please get closer to the table. Yes. Please, young people, I thank you. Come close or jump over the fire. For the sake. Haydi, haydi. For the sake. Amos Nalik Pavlici, you have to say yes, I think. Haydi. Ne kadar, ne kadar, ne kadar biliyoruz. Să dați-mi la comandă. Orice de necunoscut.
Դրանեն մոլեցեք, հայեցեք, դեղեցիք ունից, որոց կախովը դա հիստուր այդ ուղար չարգիրեցյան։ Ոտան մենի պանցը կարաճարգի էր մինի դայ։ Մինի կորց կիրեցիք կախովը, ով պանցը կարաճարգի էր մինի դայ։ Ով պանցը կարաճարգի էր մինի դայ։ Գատոն, հիստուր ուղար մեկը դվա, ավելի պանցը դվոյի մինի դայ։ Սիրեն Ori ցել կփախուցեն ինձ ապուտ կրմանը մի մոլեցնեն։ Ունի քոց կերեցի կատոն ունի քոց։ Այո։ Գանի չէ։ Այո։ Օրը մենք փաչած իսկ դարը մամելի։ Այո, 50 դոլարն եմ ավելի փաթու գրա կարտոն ասկերեցի կարտոն իրենը դա։ Այո, ու գավելի գարաչարի 50 դոլարն ավելի։ Ունիկոս սետացիոն կարտոն։ 50 դոլար գարաչարի չկա, ավելի փաթու դվողի մի դա։ Okay, ես 60 դոլար եմ, ով ավելի փաթը մի դա։ Հարին, okay, հարինի ասա, ով ավելի փաթը մի դա։ Հարին դու եր, ով ավելի փաթը մի դա։ Հարինը ավելի ով մի դա, գերեզի քնի կոչ գաթո։ Ով է մեր դիս ագլատ ին քեսեմ փաթած է։ Սենտացեմ է։ Հայդե, ով մի դի պանսած ավելի։ Սապտերը սեզի կսպասեմ։ Հայդե, երդասապտեր։ Մեկ իրիսի լարմակ չես։ Հնդամ ասար։ Հարեր ամչար, երբարիմ։ Երբար է ավոր ավելի պանսածն է։ Երբարիմ, ով ավելի մի դի պանսածն է։ Երբարին, ինտարին ուսեց ինձ ուստել։ Ճախե վաճանց։ Երբարին է ավելին, երբարին է ավելին, երբարին է ավելին, երբարին սուտ ուղատելան։ Երբարին սուտ ուղատելան։ Երեկան, երեկան դուրելան, երեկան, ամենի փաթը դինա, ինչպես օգնի։ Ամենի փաթը դինա, երեկան ավելի, երեկան ավելի։ Հաճալերը չեք երդասատներին սիրելին, երդասատներին նման են սարատներին։ Եգու բաբա, տեկուվեր արում։ Տեկուվեր արում։ Երեկան ավելի օգնիտա։ Ով մի դա երեք հայրեն ավելի տեղեցի կատոն իրն է։ Երեք թոն ավելի դվորը, երեք հայրեն դունի կոտ, ես կսատում է։ Ոգե, ոսերը շատ ավոր առաջակ կերգավ։ Մեր սիրելի Թալինը մեջ մինի է, այսինքն ովը եթե 4 դոլար Թալինը 4 մինի դա։ Սո ով ավելի փածածներ, ավելի քուրը մի դրեն եղա սարքերում, սիրելիներ։ Հայդե, մոլեցեք ծերցեր, թապուտ ծերկերը ծերկեր վանները։ Հայդե, սիրելիներ։ Երեկարեն ավելի, երեկարեն ավելի, Երեք հայրեն ավելի ով մի դիտացեք։ Եմ չի մոմյատ մեր անուշերները սերավել նրան են գոդեցեք, նրապեցեք։ Երեք հայրեն ավելի ով մի դիտացեք։ Սո ավելի դվողին ավելի ուրացարինա։
Hai de sineline, buneți-i, am sineline la rec. Sineline, e de care am alicilat? Bună, Harald! Bună, Chepe! Վերջին մեկ վարյանը, եթե մեկը չի լավ, ավելի 3 հարյուր ինձ ասեմ։ Վերջին մեկ վարյանն է։ Հայդե սիրելին, վերջին մեկ վարյանը։ 3 հարյուր ինձ եմ ամենապարծրը։ Եվ Արինալ 3 հարյուր մեջ միտեն։ Ավելի պարծրը լա։ Haide sirene, sunt yek Mariamanas. Bomba trafă. Spice cake, sărta zeve, e mes, șate, ciuve, patrasta. E vorba bază care este. Եթե մեկը 300-ին ամեն ուզի առաջարկել, շատ շնորհակալ կլինեմ, որտեղ մի քիչ ծախսնակ մի քիչ չէ։ Հայդե, 300-ին ամեն… Գոնե 311 ես ծախսնից ազատեք։ Հայդե, 300-ին ամենի, 10, 9, 8, 7 6 8 aveni 3 aveni aveni 8 da 5 4 3 2 1 0 Sunt la vorba de la el. Dacă cum vedeam. Când ați